թոռնիկի հետ եք եկել, հա, Այո։ եք այստեղ լինում։ Միշտ ամեն տարի գալիս ենք Ուրուկճան մենք։ Ինչ եք պատմում իրենց այսօրվա մասին։ Ինչ որ ոնց, հա, ոնց չգիտեն, նոր իրանք են դաժե ինձ ասում, որ բանում այն Ծիծեռնակաբերդի կողքը չէ, մեր բանն են, որտես որ գաղթել են, որտես որ եղել են Ղարսը, Արդահան, Էրզրումը։ Մեծ թոռնիկս է ինքն է, աղջիկս։ Իսկ պատմություններ, ինչ պատմություններ ունեք Արևմտյան Հայաստանից ձեր նախնիների հետ կապված։ Մենք вообще Ղարսից ենք եկել։ Ես Ջավախցի եմ, քուրիկ ջան։ Հա, Ախալքալաքից եմ, Դիլիսկա գյուղից։ Ինչպես եք գնահատում կառավարության որոշումը Հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը մեր արտաքին քաղաքականության օրակարգից հանելու։ Ինչ ասեմ, որ ինչ անեն, որ որ հանեն ճանաչման գործընթացը։ Ոնց կնե դիտեն, սա քուրիկ ջան, մենք պապերը, բա մենք ինչ ենք, ուրեմն ոչ պապ ճանաչենք, ոչ հայր ճանաչենք, ոչ բան ճանաչենք, ոչ ազգ իմանանք, ինչ ազգ է, դա տենց բան չի կարա լինի։ Դի, այսինքն մենք մեր հայությունը կորցնենք, էլի, տենց է դուրս գալի։ Այո, բացասական է, որ հանկարծ ցենք ցեղասպանությունը հանեն ինչ-որ բանից։ Դի, բայց 1.5 միլիոն մարդկանց որ ջարդել են, Ասում եմ, միգուցե 1.5 միլիոն չեն, ով գիտի, անուններով, բանով հաշվենք։ Բայց միգուցե ավելի շատ են, ավելի շատ կարող է լինեն, քան թե 1.5 միլիոն։ Դի ոչ թե 1.5 միլիոն, այլ ավելի շատ շատ են։ Այլը պատկերացրեք, որ իրանք իրանց, ասենք, երեխեք ունենային, թոռներ ունենային, ինչ մեզ ինչ ցավ են պատճառել, էլի։